եւ որ մարդը խոսում է, դեր տարիրակել է որ պետք է լսենք։ Փաշինյանին համարձակության համար շնորհակալություն հայտնեցիք։ Սա համարձակություն է թե պետական շահերին դեմ քաղաքականություն։ Վարդյան ինձ ուշադիր, Հայաստանի Հանրապետությունը 30 տարի անկախ պետություն է։ Մենք շատ լավ գնահատում ենք տարածաշրջանում բոլոր երկրների հնարավորությունները։ Տարածաշրջանում պետք է լինի խաղաղություն։ Մեր երեխաները պետք է չզոհվեն։ Հայաստանում մարդիկ պետք է նորմալ բարձր աշխատավարձ ստանան, կարողանան իրենց բարեկեցությունը ապահովեն։ Դրա համար իսկ Արցախը հայերը կոտորվեն, ներողություն, իսկ Արցախը Արցախը ներողություն, Արցախը հայերը պիտի կոտորվեն։ Մի գոռացեք, պարոն Սուկյասյան, մի գոռացեք։ Լսեք, երբ որ մարդը խոսում է, ձեզ դաստիարակել է, որ պետք է լսեք։ Մի գոռացեք, պարզապես ինչ կլինի, եթե Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում։ Ես կվերջացնեմ հարցը կտակ։ Չեն չեմ պատասխան։ Շարունակեք, բայց մի բղավեք, խնդրում եմ։ Լսեք, բայց 600-րդ անգամն է, դուք չեք թույլ տալիս մարդը վերջացնի։ Շնորհակալություն եմ հայտնում։ Չեմ ուզում պատասխանել։